կյանքից անժամանակ հեռացավ Զոյա Գրիգորի Պոդոսյանը, ծնված 1963 թվականին Նինոծմինդայի շրջանի Սաթխա գյուղում։ Ամուսնացած էր Հայաստանի Հանրապետության հոկտեմբերյանում։ Հարազատները խորը վիշտ են ապրում իրենց սիրելի Զոյայի անդառնալի կորստի կապակցությամբ եւ ցավակցում են ընտանիքին։ Հուղարկավորությունը տեղի կունենա մարտի 14-ին հոկտեմբերյանում։ Աշխարհիս մեջ ես էլ մի օր կանցնեմ անդարձ ու կերթամ։ Ես չեմ նայի, չեմ պահանջի, ես փառք ու վարձ ու կերթամ։ Իմ կյանքում ես այն գլխեն իմացա, որ աշխարհում փուչ է ամեն երազ ու լաց ու կերթամ։ Էն էլ, որ ես իմ վառ սրտով ու կարոտով սիրեցի, քամուն կտամ, կմոռանամ ամեն մի հարց ու կերթամ։ Ու գոզալի պատկերը վառ իմ դեմքը մախմուր անուշ, կմոռանամ, կառնեմ խոնավ, հողե մի բարձ ու կերթամ։ Կյանքիս նման հեռու մարդիկ, անանուն ու անծանոթ, ձեզ կթողնեմ երգերս այս, կյանքս երազ ու կերթամ։